Առաջին հարցը թերևս պարոն Արշակյանի հարցի շարունակությունն է։ Ես կուզեի իհարկե ոլորտի մեծ գիտելիքների չեմ տիրապետում, թամպես մարդու իրավունքների պաշտպանության ոլորտից, բայց կուզեի, որ նախ եւ առաջ որպես ծնող ձեր դիտարկումը իմանալ այն երևույթին, երբ որ վերջերս մենք նկատեցինք սոցիալական ցանցերում հայտնի հոլովակ կար մասնավոր մանկապարտեզներից մեկի սաներին 4-5 տարեկան երեխաների, այսպես կարծես թե իմ տպավորությամբ այդպես էր, կազմակերպված հանել էին դուրս և այդ երեխաները արտաբերում էին բառեր, որոնցից բնականաբար իրենք չեն հասկանում, ակնհայտորեն չի կարող 4 կամ 5 տարեկան երեխան հասկանալ դրա մասին, եզրակացություններ անել և դա դրա մասին գոռալ, դա դասական ատելության խոսքի տարածումներ անչափահաս, այսինքն անչափահաս ասելով, դա անչափահաս էլ կա, կներեք, անչափահաս էլ 4-5 տարեկան երեխաների կողմից, եւ սա ուղղակի ես օրինակ եթե ես լինեի ծնող ու դա իմ երեխայի հետ լիներ, ես դատի կտայի, անկեղծ եմ ասում, սա իմ մոտեցումն է, եւ այսինքն եթե իմ երեխային այդ ձևով օգտագործեին, ես որպես ծնող դատի կտայի այդ դեպքում, բայց ուզում եմ հասկանամ այստեղ պետությունը ինչ ունի անելու, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ինչ ունի անելու այս գործընթացում, սա մեկ հարց, և երկրորդ հարցը երևի արձագանքով տամ, շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Պապոյան հարցի համար, նշված, մենք ինչպես գիտեք այս ընթացքում թե ակտիվ քաղաքական հավաքներով պայմանավորված եւ թե ընդհանրապես մեր մանդատից ելնելով իրականացնում ենք մամուլի եւ սոցիալական կայքերի մշտադիտարկում, եւ ձեր կողմից նշված դեպքը նույնպես մենք տեսել էինք, եւ ավելին այդ օրվա կամ հաջորդ օրվա մեր հայտարարությամբ անդրադարձել էինք երևույթին։ Տեսեք, ամենակարևորը ու նաեւ բնականաբար առանձնազրույցներ էինք ունեցել նաեւ տվյալ հաստատության հետ եւ այլն, այս մասը պետք չի շատ չեմ ծավալվի շատ, այսինքն մենք մեր նախաձեռնությամբ էինք սկսել ուսումնասիրել հարցը, որովհետև ամենավտանգավոր բանը կրկնեմ, որ տեսել էինք, երեխաները, ում հնարավոր էր նույնականացնել այդ տեսանյութի մեջ, ուղղակիորեն դարձել էին թիրախավորման ու այսպես ատելության խոսքի առարկա։ Դե ակնհայտ էր, որ նախադպրոցական տարիքի այդ երեխաները ավելի շատ, մենք հիմքեր չունեինք իդեպ պնդելու կամ մտածելու, որ դա կազմակերպված էր եղել, դա այն վկայում մեր խոսակցությունները հաստատության հետ, բայց ակնհայտ էր, որ երեխաները խաղի տրամաբանությամբ ուղղակի կրկնում էին ինչ-որ բաներ, որոնց մասին իրենց տարիքին բնորոշ և իրենց առերևույթ հասունության մակարդակին համապատասխան չէին կարող գիտակցել դրա ամբողջ էությունը կամ իմաստը, կամ երեկվա միջոցառման ժամանակ, երբ նեգատիվ քաղաքական լոզունգը ուղղակի երեխաների կողմից առնվել էր սրտիկի մեջ, այսինքն ակնհայտ էր, որ երեխաները չեն հասկանում դրա ըստ էությունը։ Հիմա ինչ անել, բնականաբար ծնողները, խնամակալները, ուսուցիչները, դաստիարակները, այսինքն օրենքով երեխայի համար պատասխանատու բոլոր անձինք պարտավոր են առաջնորդվել երեխայի շահով և մեր սահմանադրությամբ, մեր ազգային օրենսդրությամբ երեխայի իրավունքները հստակ սահմանվել են, այսինքն այստեղ յուրաքանչյուր իրավունքներ, բայց նաև ծնողների ու մեծահասակների համար պարտականություններ, բնականաբար յուրաքանչյուր ծնող ինքը իր օրենսդրությամբ նախատեսված լիազորություններով կամ իրավասություններով կամ նաև գիտակցմամբ կարող է ձեռնարկել միջոցներ։ Հիմա ինչ անել պետության համար, պետությունը բնականաբար այստեղ անելիք ունի իրազեկման, նախակրթական հաստատություններում, կրթական, հանրակրթական, ինչպես նաև բարձրագույն ուսումնական հաստատություններում իրազեկել, հասցնել այս գիտելիքը իրավունքների վերաբերյալ, որտեղ նաև շատ դեպքերում ես տեսնում եմ, որ կան այսպես կանխակալ կարծիքներ, որ երեխաները որևէ կերպ հավաքներին չեն կարող մասնակցել, կամ երեխաների որևէ տեսակ մասնակցությունն է արգելված, սա նույնպես թյուր պատկերացում է, սակայն կարևոր է հասցնել նաև ծնողներին, որտեղ ծնողավարությունը կարծում
եմ շատ կարևոր առաքելություն է եւ այստեղ երբ տարբեր տեսակի այսպես բացական երևույթների ուսումնասիրությունը ցույց է տալիս որ շատ դեպքերում ծնողավարության կարողությունների զարգացման կարիք էլ էստեղ կա այսինքն համալիր ծրագրերի կարիք կա ինչ է անում եւ ինչ կարող է անել մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը բնականաբար մենք միակ պետական հաստատությունն ենք որին երեխաները կարող են դիմել ուղիղ առանց իրենց ծնողների, առանց իրենց խնամակալների օգնության, եւ սա նախատեսված է կոնվենցիայով։ Դրա համար մենք ունենք child friendly, երեխային հարմարեցված ուղիղ կայք, որտեղ ուղակի մեկ կլիքով հնարավոր է դիմել մարդու իրավունքների պաշտպանին։ Բնականաբար մեր անելիքը զուտ անհատական դիմում բողոքները քննելուց զատ, նաև համակարգային այս տեսակ խնդիրները բարձրացնելը ու քննարկումներ ունենալ օրինակ կրթության նախարարության հետ հասկանալու համար կամ սոցիալական աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության հետ հասկանալու համար կրթության տարբեր մակարդակներում ինչպես ենք ապահովում, որ այս իրազեկումը հասնի։ Ինչպես ենք ապահովում, որ կրթության բովանդակությամբ հասցնենք այս ուղերձը, եւ ինչպես ենք ապահովում, որ այդ մասնագիտական աջակցությունը տրամադրվի հենց նույն դասերակներին, ուսուցիչներին, որտեղ շատ հաճախ, օրինակ, նույն ներառական կրթության ապահովման տեսակետից, ուսուցիչներին առաջինն է պետք այդ մասնագիտական աջակցությունը, որպեսզի իրենք կարողանան ճիշտ եւ արդյունավետ վարել դասը, եւ օրինակ առանց ավելորդ կենտրոնանալու հաշմանդամություն ունեցող երեխայի վրա, առանց նրան ավելորդ այսպես առանձնացնելու, բայց նաև հաշվի առնելու ընդհանուրի մեջ բոլորի կարիքները։ Ուզում եմ ասել, այստեղ նաև թույլ տվեք ասել, մենթալ արժեքաբանական հարցեր էլ կան, որոնք մեկ օրում, մեկ գիշերում, մեկ տարում չեն տեղի ունենում, բայց բոլորս այս պոզիտիվ պարտականությունները ունենք կատարելու, եթե մենք ուզում ենք իրոք իրավիճակ շտկել։ Ու նաև մեր օրինակով ցույց տալու, որ մենք հարգում ենք որևէ մեկի ինչ-որ հավաքի մասնակցության իրավունքը, բայց օրինակ մենք համարում ենք սա առանց երեխային թիրախավորելու, որտեղ սա ամենավատ բանն է, որ կարելի է անել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ կարևոր շեշտադրումներ արեցիք, ես արժեքաբանական մասի վրա ուզեի առանձնատու ուշադրություն դարձնել։ Տեսեք, ես ինքս ունեմ որպես քաղաքական գործիչ տարբեր երևույթների եւ տարբեր անձանց վերաբերյալ կոնկրետ դիրքորոշում եւ հաճախ նաեւ այդ դիրքորոշումը նաեւ իմ քաղաքական խոսույթում ունեմ։ Բայց կներեք, եթե ես տեսնեմ իմ երեխան ինձ հակառակ ընդդիմադիր գործիչների հասցեին, իրեն տարիքին չբխող արտահայտություններ անի, ես ուղղակիորեն կմեղադրեմ այն դպրոցին, որտեղ ինքը սովորում է, եւ ես ուղղակի առաջի բանը որ կանեմ, դպրոցից այդ երեխային դուրս կբերեմ, որովհետեւ ինքը այնտեղ գնացել է, օրինակ առաջի դասարան, այբենարան սովորելու, տարերը սովորելու, ոչ թե դառնալու իմ կողմնակիցների կամ հակառակ կողմնակիցների թիրախավորման առարկան այս կամ այն մարդուն անվանարկելու։ Սա ես ասում եմ որպես ծնող։ Սա ուղղակի անթույլատրելի է։ Իմ համար, ասենք, ապշելի բանը առաջինն է, որ ես տեսել եմ, երկրորդ բանը, որ ես, եթե ես իմանամ, որ այդտեղ այդ երեխաները շարունակում են սովորել ես ծնողների նախաձեռնությամբ, դա կլինի անկեղծորեն։ Որովհետև մենք ունենք այստեղ շատ լուրջ խնդիր, որովհետև չի կարող ինչ-որ մեկը, ով ուզում է լինի, դարձնել իմ երեխային, մյուսի երեխային, իմ ընդդիմախոսի երեխային, լրագրողի երեխային թիրախ իմ դեմ կամ մեր կողմից ինչ-որ մեկը հակառակի դեմ օգտագործելու։ Սա անթույլատրելի բան է։ Ես սա կրկնում եմ, եթե ես տեսնեմ նման բան, որ այսպես ասած մեր քաղաքական ուժին աջակցող նման բան լինի, ես ուղղակիորեն նույն բանը կանեմ։ Կրկնում եմ, այսինքն այն, ինչ որ ես ասում եմ, դա մենակ այնպես չի, որ բանա, ինձ հաճելի չի, դրա համար եմ ասում։ Հակառակը հավասարապես հաճելի չի, որովհետև դա անթույլատրելի երևույթ է, հատկապես 4-5 տարեկան երեխաներին նման, գիտեք, լավ, ես ասում եմ, իմ տպավորությամբ էր այդպիսին, լավ, ենթադրենք իմ տպավորությունը սխալ էր և դա կազմակերպված չէր, ինչպես կարող է 10-4-5 տարեկան երեխա այդ արտահայտությունը կրկնել, դա նշանակում է ինչ-որ միջավայրն է անգամ նվազագույն է այդպես, մթնոլորտն է այդպես, լավ, հիմա այդ երեխաները վաղը մտնում են հասարակություն այդ ատելությունով, ենթադրենք, դա արդյոք Հայաստանի Հանրապետությանը օգուտ է, թե վնաս է, արդյոք երբ որ մենք խոսում ենք այդ հանրային համերաշխության մասին և այլնի մասին, դրանք, գիտեք, այստեղ
iarcă ազգային պետության, հայրենիք, ժողովուրդ, հայոց լեզու, հայոց պատմություն, այսպիսի բարերով կարելի է տարատեսակ ճամարտակություններով զբաղվել, բայց իրական հայրենասիրությունը ես կարծում եմ հենց այնպիսի քաղաքացի կրթելն ու դաստիարակելն է, ով այո գիտի իր իրավունքները, մրցունակ է ապագայում և կարող է ստեղծել ու արարել իր պետության, իր հայրենիքի, իր ընտանիքի համար, դրանով իսկ այդ պետությունը հայրենիքը, ընտանիքը դարձնելով առավել լավը, դրանով նաև աշխարհ դարձնելով վաղը ավելի լավը։ Հետևաբար կրթության մեջ ես կարծում եմ մենք պիտի քաղաքականությունը դուրս բերենք։ Ես դասախոս եմ տնտեսագիտական համալսարանում և ոչ մի ուսանող, հազարավոր ուսանողներ չեն կարող նշել, որ ես երգետ մեկ անգամ որևէ քաղաքական ենթատեքստով կարող եմ անգամ նախադասություն արտաբերած լինել դասախոսությունների ընթացքում։ Այն դեպքում, երբ որ այնտեղ հասուն մարդիկ են, միգուցե եւ կարելի է, միգուցե եւ հաճապած մարդիկ են, միգուցե եւ կարելի է, միգուցե եւ պետք է, բայց մասնագիտությունը, պրոֆեսիոնալիզմը թույլ չեն տալիս։ Էլ ուր մնաց դա բերենք դպրոց, էլ ուր մնաց դա բերենք հասցնենք մանկապարտեզ։ Սա անթույլատրելի է, և սա բոլորիս խնդիրն է, և սա վերաբերվում է բոլորին, անկախ քաղաքական հայացքներից։ Եվ այս երևույթի դեմ պետք է առաջին հերթին հասարակությունը պայքարի, որովհետև այս անհանդուրժողականությունը նաև նման երևույթներից է գալիս։ Եվ այստեղ իհարկե մենք ձեր ինստիտուտին, Տիկին Գրիգորյան, ձեզ որպես Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան, պետք է և պատրաստ ենք ամեն ինչով աջակցել, և այս կոնտեքստում իհարկե ես նաև բովանդակային այլ հարցեր էլ ունեի, սրանք բայց երևի թե դրանից են բխում, ու այստեղ կարծում եմ սահմանափակվենք այս մասով, որովհետև ինձ դելի եմ կրկնում առաջին հերթին, այստեղ մենք ուսես զգացմունքայինության մեծ կտոր կա, առաջին հերթին ոչ թե որպես պատգամավոր, ոչ թե որպես քաղաքացի էլ վրդովեստեղ երևույթը, այլ որպես ծնող, երեխայի ծնող, և սա ինձ համար առաջին հերթին որպես ծնող է անթույլատրելի այդ երևույթը։